Բարի երեկո։ Երբ դարձա 20 տարեկան, թվում էր, թե շատ քիչ ժամանակ է, ինչ ապրում եմ։ Հիմա նույնպես, երբ գրեթե 2 անգամ մեծ եմ, տպավորությունը նույնն է։ Համոզված եմ, որ նույնը կլինի տարիներ անց, եւ համոզված եմ, որ գրեթե բոլորի մոտ է այդպես։ Շուշին վերջնականապես ազատագրված է արդեն 20 տարի։ Շուշիում 1992 թվականի մայիսին ծնված երեխաներ հաստատ կլինեն, որոնց մոտ նույն զգացողությունն է, որ շատ քիչ ժամանակ է, ինչ ապրում եմ։ Բայց նույնիսկ այդ շատ քիչ ապրելու զգացողության պարագայում կա ևս մեկ զգացողություն, անսասան, անքննարկելի, դա անկախ երկրի քաղաքացի լինելու զգացողությունն է։ Նույն զգացողությունն էր վստահաբար նաև այն երիտասարդների և ոչ այնքան երիտասարդների մոտ, ովքեր մեկնեցին ռազմաճակատ պաշտպանելու հսկայական մի տերություն, խորհրդային միությունը, որի միայն շատ փոքրիկ մասն էր մերը, հայկականը, բայց ռազմաճակատ գնացող ցանկացած հայորդու մոտ Մինսկն էլ էր իրենը, Կիևն էլ, Տագանրոգն էլ ու մնացած բոլոր քաղաքներն ու գյուղերը նույնպես։ 67 տարի առաջ հսկայական տերությունը պաշտպանող մեր հայորդները մտան Բեռլին։ 20 տարի առաջ փոքրիկ Արցախի համար պայքարող հայորդների հաջորդ սերունդը մտավ Շուշի։ Մտավ վերջնականապես, մտավ հավերժ մնալու և այն այլևս որևէ մեկին չտալու վճռականությամբ։ Երկու այդ սերունդներին շուրջ կես դար է բաժանում հսկայական մի ժամանակահատված, որի ընթացքում աշխարհում այնպիսի փոփոխություններ են տեղի ունենում, որ հնարավոր չէր անգամ պատկերացնել։ 67 տարի առաջ Բեռլին մտնողները երբեք չէին կարող ենթադրել, որ կյանքն էին զոհաբերում հանուն մի հայրենիքի, որը քանդվելու էր 40 տարուց։ Տղերք, ովքեր մտնում էին Շուշի ու իրար մեջ կապը պահպանում եղած հատուկենտ Ալենկո կոչվող ռացիաներով, երբեք չէին մտածի, որ ընդամենը մի քանի տարի անց կկարողանան նույն բանն անել բջջային հեռախոսներով ու ճակատագրիքը մաճույքով, ասենք Միացյալ Նահանգներում հայտնված իրենց մարտական ընկերների հետ շփվել Skype-ով։ 67 տարի առաջ Բեռլին մտնող մեր հայորդները իրենց վրացի ու ռուս մարտական ընկերների հետ միասին երբեք չէին կարող պատկերացնել, որ 63 տարի անց Ռուսաստանն ու Վրաստանը ոչ միայն առանձին պետություններ կլինեն, այլև ըստ էության իրար թշնամի համարող պետություններ։ Բայց թե 67 տարի առաջ Բեռլին մտած և թե 20 տարի առաջ Շուշի մտած մեր հայորդներին ընդհանուր մի բան էր միավորում, այնպիսի բան, որը երբեք չի փոխվում, երբեք չի մուտացվում, երբեք ժամանակի ազդեցությանը չի ենթարկվում, չի ժանգոտվում, չի անհետանում և այլն, դա հայրենի հողն ու հայրենի տունը պաշտպանելու անքննարկելի մղումն է։ Արցախյան հերոսամարտում կար չափազանց ուշագրավ մի դրվագ, որը բոլորդ էլ գիտեք, դա մահապարտների գումարտակ ձևավորելու սպարապետի հայտնի կոչն էր։ Վազգենը փաստացի մարդկանց ուղիղ ասում էր, որ պետք են տղերք, ովքեր գնալու են ռազմաճակատի ամենածանր հատվածներ և կենաց մահու կռիվ տան թշնամու հետ։ Այսինքն մարդիկ, ովքեր պիտի գնային այդ կոչով, հասկանում էին, որ մեծ հաշվով մեռնելու են գնում։ Եթե փորձես ոչ թե մակերեսային լսել ու անցնել, այլ պատկերացնել այդ դրվագը, մարմնովդ հաստատ սարսուռ պետք է անցնի։ Պատկերացրեք, ասենք 30 տարեկան մի տղամարդ, ով ծնողներ ունի, ընտանիք, 2 կամ 3 երեխա, շրջապատ, ապագա, ինչ-որ ծրագրեր, նա նստում է հեռուստացույցի դիմաց ու լսում Վազգենի կոչը։ Եվ հատկապես որ ուժն է, որը պետք է ստիպի նրան գնալ մի քայլի, որը մեծ հաշվով պետք է նրան մեռնելու տաներ։ Որն է այն ուժը, որը նրան ստիպում է համակերպել մտքեր, որ վաղը կամ մյուս օրը իր 2 կամ 3 երեխաները որբ են մնալու և առանց հայր մեծանալ։ Որն այն ներքին ուժը, որն ստիպում է 30 տարեկան առողջ տղամարդուն համակերպել կնոջն ու ծնողներին սևազգեստ դարձնելու մտքի հետ, ընկերներից, ապագայից, ամեն տեսակ կենսական հաճույքներից զրկվելու հետ։ Իրականում դա ֆանտաստիկ մի ուժ է, որը չի կարելի բացատրել, մեկնաբանել, նույնիսկ ձևակերպել գիտականորեն։ Դա այն ուժն է, որը քեզ ասում է, դու պետք ես հայրենիքին, ու դու անում ես ընտրությունը, մնալ 2 կամ 3 երեխաներիդ մոտ, մեծացնել նրանց, տեսնել, թե ինչպես են դպրոց գնում, ավարտում այն, ամուսնանում, ինչպես է սպարում նրանց հարսանիքներին, ուրախանում նրանց հաջողություններով և տխրում անհաջողություններին, ու ավարտում կյանքը շրջապատված լիքը թոռներով ու ծոռներով, ասենք մի 75 կամ 80 տարեկան ասակում, կամ հիմա, հենց այս պահին վեր ես կենում ու գնում հայրենիքի կանչով։ Վազգենի կոչից հետո հավաքվեց անհամեմատ ավելի շատ մարդկային ենթադրվում էր, նրանք արել էին իրենց ընտրությունը։ 67 տարի առաջ Բեռլին մտնող և 20 տարի առաջ Շուշի մտնող հայորդները արել էին իրենց ընտրությունը, դա հայրենիքի պաշտպանությունն էր։ 67 տարի առաջ հսկայական, 20 տարի առաջ փոքրիկ, բայց հայրենիքի պաշտպանություն ասել։ Փառք մեր բոլոր հերոս հայորդիներին, բոլոր նրանց, ովքեր 67 տարի առաջ մտան Բեռլին կամ չհասցրեցին մնալով ռազմիդաշտում, փառք բոլոր նրանց, ովքեր 20 տարի առաջ մտան Շուշի կամ ընկան դրամատույցներում, փառք բոլոր այն հերոսներին, ովքեր այսօր սահմանին են, կատարել են իրենց ընտրությունն ու հայրենիք են պաշտպանում, փառք նրանց սերունդներին, որ էլի սարի նման կանգնելու են ու ոչ մի շուն չի կարողանալու հատել մեր սահմանները։ Առողջ եղեք։